ճակատագրական օրեր կ'ապրի Հայաստանը։ Քաջ գիտնալով, որ մեր հայրենիքը կրնայ վտանգալից կացութեան մատնուիլ, երկիրը վտանգներէ հեռու պահելու մեր իրատես մօտեցումը յաճախակի կերպով պարզեցինք։ Սուրբ Էջմիածնի ներքին հարցերը ներեկեղեցական միջոցներով քննելու ու համապատասխան լուծումներ գտնելու հրամայականը շեշտեցինք։ Համահայկական արժէքներու ու իդէալներու շուրջ համախմբուելու անհրաժեշտութիւնը յիշեցուցինք։